Պաշտոնյան կարող է մինալ Մաթատյան, օրինակ կարող է հայտարագիրը լրացված դնի 11 թվականի կամ 12 թվականի, եւ եթե եկամուտների մեջ կամ նոր գույք ձեռք չի բերել, որը փոփոխություն չկա, ապա ներկայացնում են մինակատ։ Ներկայացնելով տվյալ տարվա միայն եկամուտների մասով։ Իսկ եթե գույք ձեռք է բերել, ենթադրենք 11 թվականի կամ 12 թվականի, բնականաբար 15 կամ 16 թվականին այլևս չի լրացնում։ Հետևաբար ես պետք է հորդորեմ, որպեսզի այդ մեխանիզմ այդ լծակները լավ ուսումնասիրենք և ճիշտ ներկայացնենք, այդ լծակը ճիշտ օգտագործենք։ Դա նախ և առաջ մեզ բոլորիս հետ է, նաև ձեր միջոցով, ձեր լծակներով, որպեսզի հրապարակային լինի բոլոր Պաշտոնյաների, բարձրաստիճան Պաշտոնյաների և եկամուտների շարժը, և ձեր գրված գույքը, և գույքի ընտանելը։ Պան Սահակյան, ակնհայտ է, որ շատ պաշտոնյաներ ներկայացնում են հրապարակները, բայց իրանք ամբողջական տեսք չունեն, այի նկատուն եմ մեծահարուստ են, գործարարը և այլն, բայց սա կամ միջոցները ներկայացնում, ինչ մեխանիզմներով հնարավոր կլինի կամ։ Համամիտ չեմ, որ սակավ միջոցներով, խնդիրը հետևյալի մեջ է, եթե բարձրաստիճան Պաշտոնյան ներկայացնում է իր հայտարարագիրը, և նա չունի որևէ գույք, ներկայացնում է եկամուտների մասին, եթե կան մարդիկ, որ չգիտեմ, պատգամավորներ և այդ եղել, հստակ հանցագործության և այդ հատկանիշները միգուցե այլ մարդկանց անունով չեմ ուզում ես դաշմտեմ, ստիպված եմ բացառապես ներկայացնելու այն գույքի մասին հայտարարագիր կամ այն եկամուտները, որոնք ունեն։ Ես պետք է նաև նշեմ, վերջերս նաև սխալ մեկնաբանվել է նաև ազգային անվտանգության ծառայության նոր տնօրենի նաև գույքի հայտարարման հետ կապված խնդիրը մեջբերել է, որ 13 թվականին ինքը մեջբերել է, որ նա չունի գույք, բայց նա գույքի հետ կապված իր հայտարարագիրը պետք է լրացնի մի փոքր ավելի շուտ, իսկ հետագա տարիների ընթացքում ներկայացնում է բացառապես իր եկամուտների շարժ։ Եվ պարոն Պտոյանն է, որպես նշանակված շրջապատարանց, մի հանրային ծառայության ծառայությունն է, 15-րդ ընթացքում պետք է ներկայացնի իր գույքի վերաբերյալ իր գույքային, ես չեմ զբաղվում այդ ժամանակացույցով, ուղղակի ընթացից նաև հիշեցի, որ մամուլու նման հրապարակումներ կային, և պետք է այս լծակը, այս մեխանիզմը ճիշտ օգտագործել, որպեսզի կարողանանք նաև ճիշտ Պան Սահակյան, արդեն իսկ պարոն Թաթոյանի հետ կապված, որ ասում են նա ոչ թե մարդիրապետերի պաշտպան կլինի, կիսապաշտպան կլինի, իրավապաշտպանների կողմից է նման վերահատականի արժանանում, դատելով նրա ելույթներից վերջին օրերին և նաև այն հանգամանքի, որ հանրապետականն է առաջացել։ Եթե կիսապաշտպան կամ չգիտեմ հարձակվում և այլն, այդ ընդհանրապես քաղաքական շեշտադրում է, մարդու անկախ պաշտպանը պետք է քաղաքական գործընթացներից դուրս լինի և բացառապես զբաղվի իր մասնագիտական գործունեությամբ, մարդու իրավունքների ցանկացած ոտնահարումը, ցանկացած մարմնի կողմից, անկախ նրանք դրանք պետական են, թե ասենք սեփական են, կազմակերպությունները, մարմինները և այլ ձևակերպումը վերջանա։ Շնորհակալություն։